ձեզ համար նորություն կա եւ ում էր ուղված այդ ասոլիս արտակին թե ներքին լսարանին Գիտեք արդեն շատ ցուկ Հանձնես այդ մարդու մենք գործում ենք սուտասան օրը մի բան ասող ամենուր կարծիքը փոխող Ես արդեն մենք արդեն չեք վերլուծում ինքը ինչ ասում Մենք տեսնում ենք որ մենք ինկվիզիցիայի այն զորն է այս երկիրը, որից ակցիաներով անդադ կտորներ են փոկում, շպրտում են ակցիաներով փոկողներ Փաշյանի, Ալիևի եւ Էրդողանի հետ միասին։ Պարոն Բագրատյան ասում է, մենք փյուղեր չենք տալիս, ընդհանրապես ճանապարհ ենք տալիս, այսպես չի անցնելու, այնպես է անցնելու։ Այս ընդհանրապես ճանապարհը ինչ վտանգներ ունի իր մեջ։ Լավ չեք հասկացել։ Ինքն ուզում ասի այդ փյուղերը մեր եփ են եղել, որ մենք տանք։ Սա է ասում, չեք հասկացել։ Ուշադրություն, սա բաս տեքստը։ Այսինքն տալիս են գյուղեր, որոնք մերն են բոլոր տեսակի թղթերով։ Հետո ինչ, այդտեղ ադրբեջանցիներ են ապրում։ Դա նշանակություն չունի։ Պարոն Բագրատյան, իսկ այդ գյուղերը տալուց հետո մենք արդեն խնդրահարույց է Իրան գնալը ավտոճանապարհով, խնդրահարույց է դառնում Վրաստան գնալը եւ այլն։ Թուրքիան էլ են կողմից հեսա Կուզի Ամասյան ու բանը եւ Բավրայչյան փնել կփակվի։ Պարոն Բագրատյան, իսկ միջև երբ է լինելու գործողությունների հատուկ ծրագիր ունեք, ասացիք առաջնորդ չկա, առանց առաջնորդի ու հետևից կարող է։ Մենք ունենք համահիմնադիրներ։ Երկրորդը գործողությունն է, դա ձեր հետ չեմ պատրաստվում քիսել դրա մասին։ Քիսել գործողությունը լավ պետք է հանրությունը ցույց տա, որ ինքը ուժ է ներկայացնում Իրանից։ Չաննել այդ ուժին կբերեն։ Կլինեն քաղաքական գործողություններ։ Երբ։ Երբ որ պահակը Պարոն Բագրատյան, Նիկոլ Փաշինյանը նաև խոսում էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նշելով, որ երբեք էլ 29800 քառակուսի կիլոմետր չի կազմել, 29700 մոտ ինչ-որ թիվ էր նշում, 753 դրա ընդհանուր առմամբ 29800 քառակուսի կիլոմետր տարածքի մեջ Տավուշի մարզի այդ 4 գյուղերը ներառյալ եղել են, թե դրանք դուրս են եկել։ Նախ խոսքը 29000 7 քառակուսի կիլոմետրի մասին, այսպիսին է խորթային Հայաստանի տարածքը։ Դրա մեջ չեն մտնում Ադրբեջան այն ժամանակ չէին հասում ադրբեջանային ակլավները, բայց 80-ական թվականներին պետամտուկության պետ Կրիչկովի մոտ խորհրդակցությունից հետո բոլոր անկլավները եւ Քյարքին այդ Արարատում եւ 3 անկլավները Տավուշում ճանաչվել են որպես Հայաստանի տարածք։ Պլյուս Արծվաշենը։ Այսինքն խոսքը վերաբերում է 4 անկլավը միասին կազմեն մոտ 34 քառակուսի մասին։ Արծվաշենի հարցն էր քննարկվում, որպեսզի վերադարձնեն 39 թվականին Ադրբեջանի տրված կողքի հողերը, որի պատճառով Արծվաշենը դարձավ անկլավ։ Պարոն Բագրատյան, այս իրողություններին հայ հանրությունը տեղյակ չէ, ծանոթ չէ, ինչու են հանդուրժում։ Հայերեն եմ ասում, չէ, 193 հատ ստորագրած պրոտոկոլ կա։ Լավ, ինչու են Ադրբեջանն էլ է ստորագրել բոլոր 80-ական թվերին։ Հիշում եք Վլադիմիր Մոսյանին, որ թուրքերը փորձում էին փակցնել բան։ Վլադիմիր Մոսյանը գնացել էր այդ պրոտոկոլների հետևից, որ հողերը հետ ստանա։ Մի 17000 հեկտար հետ ստացավ։ Բայց միայն ներքին հանդում իրանք կես տարի ու կես առաջ հեկտար։ Փաշինյանի թելադրած օրակարգի ավարտը երբ է գալու։ Ինչ կոնկրետ Փոշենից հարցրեք։ Իսկ ինչ է արվում այլընտրանքային օրակարգ թելադրելու։ Մենք սա ենք անում։ Հավաքվեք, 50-60 հազար հավաքվեք, կտեսնեք, որ ուժ եք։